Պարոն Ռոբերտ Քոչարյան, նախ ամոթ է։ Ըստ դատախազության դուք ապօրինի կերպով ձեռք եք բերել այսքան գույք։ Այլ կերպ ասած, ըստ դատախազության դուք թալանել եք այսքան գույք։ Թալանել եք դուք ըստ դատախազության։ Դրա համար պատասխան տվեք դուք, ոչ թե ձեր փոքրիկին ուղարկեք ստեղ, սաղս ձեռը կրակն ենք ընկել։ Մենք մի կերպ մեզ զսպում ենք, որ մի հատ դաստիարակչական ապտակ դրան չհասցնենք, ձեր խմբակցությունն էլ բանի դայակի պես ընկել է հետևը։ Սարքել եք դայակ ու ախրանիկ, ձեր ամբողջ խմբակցությունը, ձեր փոքրիկին։ Հետևից ման են գալիս, կաթիկը չպակասի կամ տակը չոր լինի։ Պատասխան տվեք ինքներդ ձեր տակով արածի համար։ Ու մի բան էլ ասեմ, դուք ձև չունեք ուղղակի, ձև չկա։ Ձեր բերած ապօրինի գույքը մուծվելու եք բյուջե, ձև չունեք, ոչ մի ձև չունեք։ Ուզում եք ձեր փոքրիկին օրական 16 անգամ ուղարկեք ստեղ, թող ամբաղ-զամբաղ ելույթներ ունենա։ Ուզում եք ձեր խմբակցությանը հրահանգեք, որ այդ ընթացքում իրան շրջանաձև պաշտպանություն կազմակերպեն իրան։ Ուզում եք հրահանգեք ամբողջ խմբակցությանը, թող գան ստեղ հերթով ելույթներ ունենան, մեզ վիրավորեն, ինչ ուզում եք արեք, դուք այդ ապօրինի ձեռք բերած գույքը տալու եք պետությանը։